Այս ու հետ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն կարելի է ստանալ շատ հեշտ եղանակով։ Ռուսաստանը փոփոխություններ է մտցրել քաղաքացիությունը ստանալու մասով։ Ռուսաստանի Դաշնության պետդուման ընդունել է օրենք, որը թույլ է տալիս դիմել Ռուսաստանի քաղաքացիություն ստանալու համար առանց հրաժարվելու այլ երկրի քաղաքացիությունից։ Այս մասին հայտնում է Ռիա Նովոստին։ Աղբյուրի փոխանցման օրենքի նախագիծ առաջարկում է չեղարկել այն պահանջը, ըստ որի Ռուսաստանի քաղաքացիություն ստանալու համար պետք է դիմել օտար երկրապետության լիազոր մարմնին քաղաքացիությունից հրաժարվելու համար։ Նման կանոն առաջարկվում է կիրառել նաև այն օտարերկրացիների համար, ովքեր ամուսնացած են Ռուսաստանի Դաշնությունում բնակվող Ռուսաստանի քաղաքացու հետ և այդ ամուսնությունից ունեն երեխաներ, ինչպես նաև այն օտարերկրացիների համար, որոնց ծնողներից մեկն ունի Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն և բնակվում է Ռուսաստանում։ Բացի այդ, ըստ օրինագծի, Ռուսաստանի քաղաքացիություն ստանալու համար դիմում ներկայացնելիս Ռուսաստանում աշխատանքային գործունեության երամսյա ժամկետի պահանջը կրճատվել է դառնալով 1 տարի։ Նյութի աղբյուր media-blog.am Հանրապետություն կուսակցության քաղաքորդի անդամ Լևոն Եղիազարյանը Facebook-ի իր էջում գրել է. Ճիշտն ասած, ռևանշիստ ասելով, ես նկատի ունեի Քոչարյանին, Սարգսյանին, հանրապետականներին, դաշնակցականներին, մանր ու մեծ նախկին հանցագործ պաշտոնյաներին։ Այս երկու օրը դրանց ավելացան այս իշխանության մեջ եղած անփառունակ պաշտոնյաները, որոնք վտարվել են իրենց պաշտոններից։ Ազատության հրապարակը բացահայտեց նրանց։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի նախկին պաշտոնակատար Միքայել Համբարձումյանը, ԱԳ-նախկին նախարար Արա Այվազյանը, նախկին ոստիկանապետ Վալերի Օսիպյանը, ՊԵԿ-նախկին պետ Դավիթ Անանյանը, Սյունիքի նախկին մարզպետ Հունան Պողոսյանը այցելեցին հրապարակ իրենց զորակցությունը հայտնելու Վանեցյանի։ Փաստորեն Վանեցյանի վտարվելուց և նախկին հանցագործների գիրկը թռչելուց հետո այս մարդիկ չեն կտրել հանցագործությունը նրա հետ։ Լավ է, որ իշխանությունները ժամանակին ազատվեցին այդ վտանգավոր բեռներից։ Եկել էին սատարելու մեկին, որն արդեն պետք էր լսի իր և իրեն սատարողների քաղաքական վախճանի սքո երգը։ Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում Արցախի վերաբերյալ ունեցած ելույթը պատմական ակտ էր, բայց մի քիչ ուշացած։ Ես այսպես կմեկնաբանեմ նրա ելույթի բովանդակությունը։ Կարծում եմ, նա ուզում է ցույց տալ, թե ռազմավարությունը, որը կար 1998-ից 2018 թվականներին, դեպի փակուղի էր տանում։ Խնդիրներ էինք ունենում, չէինք կարողանում առաջ գնալ, մանավանդ որ բոլորս գիտենք ամբողջությամբ փոխվեց վիճակը պարտությունից հետո, բայց պարտությունը գրված 1994-ից սկսած Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ երկու մոտեցում կա։ Առաջին ինքնավարության մոտեցումն է, որն ավելի տեր-պետրոսյանական մոտեցում էր, և երկրորդը ինքնորոշման մոտեցումը։ Գիտենք նաև, որ ինքնավար լինելն ու ինքնորոշման իրավունք ունենալը հակասական երկու մոտեցումներ են։ Վստահաբար Փաշինյանն ուզում էր ասել, որ պետք է մի քիչ կենտրոնանանք ինքնորոշման իրավունքի սկզբունքի վրա, թե ինչ ենք ուզում, մի քիչ շփոթ կա ըստիս այդ սկզբունքի շուրջ։ Առաջինը, որ հայերի ինքնորոշման իրավունքը պատկանում է հայերին, և Հայաստանն ու Արցախն են որոշելու։ Նման պրոցես ունեցանք 1998-ից 2018 թվականներին, բայց երկրորդ մոտեցումը կա, այն է, Արցախի ինքնորոշման իրավունքը կորոշվի Ռուսաստանի հետ, ինչպես Աբխազիայի կամ Հարավային Օսիայի պարագայում։ Ուրեմն, երբ Նիկոլ Փաշինյանն ասում է, պետք է իջեցնեն կարգավիճակի հարցը, թերևս սա նկատի ունի, որ ինքնորոշման իրավունքին հայկական մոտեցմամբ մոտենալու փոխարեն, թերևս փրկելով Հայաստանի անկախությունը, ցանկանում է ցույց տալ, որ ինքնորոշման իրավունքը դեռևս սեղանին է, բայց ավելի շատ Արցախի խնդրի և Ռուսաստանի միջև հարց է։ 1994 թվականից ռազմական հաղթանակից հետո մենք պարտության գործընթացի մեջ մտանք, քանի որ չճանաչեցինք Արցախի անկախությունը որպես քաղաքական ակտ և որպես քաղաքական հաղթանակ, և այդ որոշումը չօգտագործեցինք որպես լծակ։ Հակառակը, ամեն ինչ տվեցինք Ռուսաստանին և միջազգային հարաբերություններին ու դիվանագիտությանը։ Մենք կարծում էինք, որ մի օր ինչ-որ բան կփոխվի, ժամանակը մեր օգտին կծառայի, բայց ճիշտ հակառակը եղավ։ Այս մասին հայտարարել է քաղաքագետ Կայծ Մինասյանը։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության քարտեզով Արցախից դուրս մնաց Բերձոր քաղաքը, մեր փրկիչները ծպտուն չեն հանում։ Ադեկվատ միաբանության հիմնադիր Արթուր Դանիելյանը գրում է. «Հանուն Արցախի Հայաստանի հայ ու գենի անվտանգության կատաղի մարտեր տվող մեր փրկիչները անհասկանալի պատճառներով
Ելնելով բացարձակ խնդիր չեն տեսնում ամեն օր Արցախի կտորները Ադրբեջանին տալու հետ։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը քարտ է տարածեց, ըստ որի Արցախի սահմանից դուրս մնաց Բերձոր քաղաքը։ Մի քանի օր առաջ Ադրբեջանը զբաղեցրեց Մարտակերտի եւս մի մաս, դե իսկ ռուս խաղապահների կողմից բազմիցս ազատագրված փարուխի ու քարագլխի հարցն արդեն փակ է։ Մեր փրկիչներն ինչպես ծպտուն չէին հանում, այդպես էլ չեն հանելու, որովհետև դրա հրահանգը չունեն Մոսկվայից։ Միակ բանը, որ նրանք իրոք պատրաստ են փրկել, դա Մոսկվայի ներկայությունն է Կովկասում։ Այդ պատրաստակամությունն էլ բխում է սեփական կապիտալը փրկելու մոլուցքից, բայց այդ կապիտալը պետք է որպեսի դա վայելես, իսկ վայելելու համար պիտի ողջ, առողջ ու ազատ լինես։ Այդ է պատճառը, որ փրկել ուզում են, բայց պարտադիր ուրիշի հիմնականում միամիտ մարդկանց համակով։ Հայաստանի Հանրապետության հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարությանը գրում է. Հարցազրույցս շատ ծանր են տարել դիզելի խոշոր և մանր մասնագետները։ Այո, նոյեմբերի 9-ի հայտարարությունը շոկային էր բոլորիս համար, պարտվել էինք և մեզ ջախջախված էինք զգում։ Կարճ ժամանակ անց վերագնահատելով եղելությունը որոշեցին կենտրոնանալ եղածը պահպանելու և ամրացնելու գործին, ոչ թե ինքներս մեզ հիմնավորելու, որ պետությունը ծնկել է։ Պատերազմի ավարտից ամիսներ անց անդադար պնդել է, թե Հայաստանը կապիտուլացվել է միջազգային իրավունքի մասնագետներ բերել Հայաստան, որ հիմնավորեն, թե Հայաստանը կապիտուլացվել է, դա միանշանակ բխում է թշնամի պետության շահերից և հնչում է գլխավորապես իրենց մամուլում։ Իմ նկատմամբ հակակարողջությունը սովոր եմ, բայց ադրբեջանական պրոպագանդան հայաստանյան մամուլում հետևողականորեն շրջանառելու հետ հաշտ չեմ, նաև քաղաքական պրիմիտիզմի քարոզների հետ, որոնք իրավիճակային քաղաքական հնարավորությունները չեն տարբերում թշնամական ագիտացիայից։ Դիզելի թեմայից էլ այդքան մի նեղվեք, ձեր կալիբրը ավելին չէ, տարիներն էին պարզապես երկար։ Իր վարչապետության ընթացքում առաջին պաշտոնական այցով Մոսկվա մեկնող Նիկոլ Փաշինյանն այցի շեմին հեռախոսազրույց ունեցավ Եվրոպայի խորհրդի նախագահ Շառլ Միշելի հետ, որի միջնորդական հովանու ներքո ապրիլի 6-ին Բրյուսելում տեղի ունեցավ Փաշինյան-Ալիև հանդիպումը։ Ըստ հաղորդագրության, Նիկոլ Փաշինյանն ու Շառլ Միշելը քննարկել են Բրյուսելյան հանդիպմանը պայմանավորվածությունների ընթացքին, ռեգիոնալ իրադրությանն ու Հայաստան-ԵՄԱ օրակարգին առնչվող հարցեր։ Ուշադրության է արժանի թերևս այն հանգամանքը, որ խոսվել է Հայաստանին 2.6 միլիարդ եվրո տրամադրելու պայմանավորվածության կատարման ընթացքը։ Բանն այն է, որ ամիսներ շարունակ Հայաստան-Եվրամիություն շփումներում չէր հիշատակվում այդ թեման, և ընդհանրապես ուկրաինական ճգնաժամով պայմանավորված եվրոպական անվտանգության խնդիրները հարց էին առաջացնում, թե արդյոք Եվրամիությունը շարունակում է դիտարկել Հայաստանին ու Վրաստանին ֆինանսների տրամադրման այդ մեծ փաթեթի հնարավորությունը։ Փաշինյան-Միշել հեռախոսազրույցն այդ առումով տալիս է դրական պատասխան, սակայն միևնույն ժամանակ իհարկե առաջացնում հարցեր։ Մասնավորապես, երբ քննարկվում է կատարման ընթացքը, ինչ է դա ենթադրում։ Բանն այն է, որ Եվրամիությունը հայտնել է մտադրություն Հայաստանին տրամադրել 1.6 միլիարդ եվրոյի, այսպես ասած, դրամաշնորային, այսինքն անհատույց աջակցություն հնգամյա ծրագրով և պատրաստակամություն է հայտնել բանկային մեխանիզմներով տրամադրել ևս 1 միլիարդ եվրո ներդրումային աջակցություն։ Շառլ Միշելը վերահաստատել է Հայաստանի համար նախատեսված ներդրումային ծրագիրը լիարժեք կերպով իրականացնելու ԵՄ հանձնառությունը և ընդգծել ծրագրերի գործնական իրագործման փուլը հնարավորինս արագ սկսելու կարևոր որությունը, ասված է հաղորդագրությունում։ Եթե Միշելը ընդգծում է ծրագիրը արագ սկսելու կարևորությունը, արդյոք դա նշանակում է, որ Եվրոպական խորհրդի ղեկավարը ակնարկում է ֆինանսական փաթեթի հարցում անհրաժեշտ գործողություններով Հայաստանի դանդաղության մասին։ Արդյոք դանդաղելու պատճառը, այլ կերպ ասած, Միշելը նկատի ունի, որ ֆինանսական փաթեթի գործընթացը արագացնելու համար պետք է արագացնել Ադրբեջանի հետ համաձայնությունների գործընթացը։ Հարցերը համենայն դեպս շատ են, որոնց թվում և այն, որ Միշելը Նիկոլ Փաշինյանի հետ խոսում է նրա Մոսկովյան այցից ժամեր առաջ, թերևս լավ պատկերացնելով Ռուսաստանի մոտեցումներն ու դերը հայ-ադրբեջանական գործընթացում, ինչպես նաև վերաբերմունքը որևէ մրցակից ձևաչափի հանդեպ։